Բարձր սիրելի հայրենակիցներ, ես հիմա գտնվում եմ ուրեմն Հայաստանի Հանրապետության կառավարության մոտ։ Այսօր 2024 թվականի հոկտեմբերի ուրեմն 16-ն է, ժամը 12-ին, ուրեմն ես սկսում եմ միայնակ ակցիա, վերադարձեք գերիներին, հա, կարգախոսով, և ես հիմա ուրեմն կառավարության մոտ կսկսեմ նստացուց, ուրեմն այնքան ժամանակ, մինչև որ մեր գերիների հարցը, որոնք մենք գիտենք, որ ուրեմն անտարբերության են մատնված, բերենք օրակարգ միասին, ուսուսի մենք այս հարցը բերենք օրակարգ։ Պաշտոնական թիվը գերիների մենք գիտենք, որ 23 հոգի են, չնայած վստահաբար ես ասում եմ, որ ուրեմն անհետ կորազներից շատերը կենթանի են և գերության մեջ են, բայց ուրեմն սա էլ պետք է իշխանությունները հետապնդեն, Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է այս հարցն էլ հետապնդեն, և նրանք պարտավոր են ուրեմն զբաղվել այս հարցով, նրանք ամեն մի վարգյանը, ամեն մի ժամը գերության մեջ լինելու շատ ծանր է այդ մարդկանց համար, հա։ Ուրեմն պետք է հիշեցնեմ, որ 23 հոգուց, պաշտոնական տվյալներով եմ ասում, 23 հոգուց, ուրեմն 5-ը արդեն 2020 թվականի նոեմբերից են ուրեմն գերության մեջ, 5-ից 3-ը ուրեմն նոեմբերի 9-ի չարաբաստիկ հաստատուղթը ստորագրելուց հետո, և մենք հիշում ենք 21 թվականին Նիկոլ Փաշինյանը նախընտրական շրջանում հորդորում էր, որ համբերեն գերիների ծնողներին, նաև ասում էր ոչինչ, թող 2 ամիս համբերեն ցինիկ ձևով։ Հիմա մենք տեսնում ենք, որ այդ 2 ամիսը դարձել է 3 տարի, ուրեմն սիրելի ընկերներ, հայրենակիցներ, ես հիմա արդեն կառավարության մոտ եմ, միգուցե լայվս անջատվի, կապ չունի, ես ամեն աշխատանքային օր, ժամը 12-ից 3-ը կլինեմ այստեղ, բոլոր նրանք, ովքեր կարևորում են այս հարցը, ովքեր հասկանում են, որ իշխանությունները իրավունք չունեն անտարբերության մատնելու այս մարդկանց ճակատագիրը, իշխանությունները իրավունք չունեն, հա, մինչև քանի դեռ այս մարդկանց հարցը լուծված չի, ինչ որ տարբեր պայմանագրերից և զիջումներից խոսելու, բոլորին, բացարձակապես, նա խնդրում եմ, սա տարածեք, որպեսզի մենք ինֆորմացիոն վակումը կոտրենք, և երկրորդը, այսօր ես մինչև ժամը 3-ը լինելու եմ այստեղ, վաղը ժամը 12-ից լինելու եմ այստեղ, մնացած ընթացքը, կրկնում եմ, ամեն աշխատանքային օրերը, մշտապես, 12-ից 3-ը, բայց սա վերջնական որոշում չէ, պայքարի ընթացքը կախված է նաև ձեզանից, մենք կհիշենք, որ մայիսի 15-ին իշխանությունները կամքին հեռացրեցին հենց նույն այստեղից, կհիշենք, մի քանի ամիս առաջ, ուրեմն հեռացրեցին այստեղից, այս խրամատից, ես այսօր միայնակ վերադարձել եմ այստեղ, ինչու միայնակ, դա իմ որոշումն է, ես որոշել եմ այսօր անցկացնելու միայնակ ակցիա, նստացույց, կերկնում եմ պահանջը, որպեսզի Հայաստանի Հանրապետության իշխանությունները և պատկան մարմինները զբաղվեն գերիների հարցով, լուրջ
ինչպես որ հարկն է զբաղվեն գերիների հարցով եւ այդ ամեն ինչը թափանցիկ բար զեկուցեն հանրությանը գիտեք այսպիսի հարց այսպիսի ուրեմն ուրեմն տարբերակ կա որտեղ որոշները համագերվել են հա անգամ ընտանիքի անդամները համագերվել են քեզ պետք է թե պետք չէ ես ասեմ ձեզ հա ինձ պետք է ինձ պետք է նրանք մեր եղբայրներն են մեր եղբայրները անարթարության մեջ են մեր եղբայրները հալածանքի մեջ են մեր եղբայրները կտանքների են ենթարկվում ադրբեջանական բանդերում մենք դա հստակ տեսնում ենք ինֆորմացիան հասնում է հա եւ ես չեմ կարող անտարբեր մնալ Ես գիտեմ որ ձեզանից շատերը չեն կարող անտարբեր մնալ, մենք անտարբեր չենք էլ եղել, իսկ հիմա այսպես մենք միասին, կպարտադրենք Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որպեսզի լուրջ զբաղվեն այս հարցով։ Մենք միասին, ես վստահեցնում եմ ձեզ, մենք միասին կպարտադրենք Հայաստանի իշխանություններին զբաղվելու մեր գերիների հարցով 23-ի մեջ մտնում են նաև ուրեմն 2023 թվականին այսպես ասած գերեվարված Արցախի ռազմաքաղաքական վերնախավը նրանք են մտնում այդ 23 պաշտոնապես եղած 23 թվի մեջ այնտեղ կան քաղաքացիական անձինք կամ մոլորված անձինք բացարձակապես մոլորված անձինք կամ մարդ ում Կարմիր Խաչի, ավտոմեքենան կանգնեցրել են, եւ գերեվարել են Կարմիր Խաչի ավտոմեքենայից։ Ուրեմն առողջության, առողջական խնդիրներ ունեցող մարդու շտաբ օգնության Կարմիր Խաչի մեքենան կանգնեցրել են եւ գերեվարել են։ Այս կանը, սիրելի հայրենակիցներ, տարածեք, ես կլինեմ այստեղ եւ ընթացքը մեր պայքարի ընթացքը մենք միասին կորոշենք կոչ եմ անում բոլոր նրանց ովքեր չեն կարող անտարբեր լինել այս ամեն ինչի հանդեպ բոլորին գործեք մի սպասեք ձեռնարկեք նախաձեռնեք մի սպասեք հավատացեք շատ կարևոր է որպեսզի մենք միջոցներ ձեռնարկենք եւ այդ մարդկանց մեր եղբայրներին, մեր հարազատներին, մեր արյունակիցներին, մեր ազգագիցներին վերադարձնենք Հայաստանի Հանրապետություն, իրենց տներ, իրենց օջախներ։ Սա շատ կարեւոր է, սա ամեն մեկի սպարտականությունն է։ Ես կանը, սիրելի հայրենակիցներ, ես արդեն կառավարության մոտ եմ, ես ուրեմն այնքան ժամանակ մինչև այս հարցը կդառնա օրակարգային Ես ամեն աշխատանքային օր ժամը 12-ից 3-ը կլինեմ այստեղ։ Հանրապետության դեպքում ավելը կմնանք, անշուշտ։ Ինչի եմ այս պահին այսպես մտածում, ժամը 12-ից 3-ը, որովհետև մենք այլ կազմակերպչական աշխատանքներ էլ ունենք, բնականաբար։ Երբ որ ընթացքում հասկանանք, որ պահանջ կա, էլ ավելի երկար մնալու այստեղ, Այլ ավելի շատ մնալու այստեղ եւ հնարավոր է նաեւ այստեղ իսկ կազմակերպչական աշխատանքներ իրականացնել, մենք այդպես կվարվենք։ Մելիք Ադամյան փողոցի կողմից եմ, ուրեմն կառավարության հետնամուտքի մոտ, Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Արգելի լրագրողներ, խնդրում եմ դուք էլ տարածեք։ Հասավ արդեն իմ աթորը։ Տեսա, մենք կտեղավորվենք այստեղ։ Ահա, այստեղ։
Ասեմ որ սա ինքնաբուխ է, ինքնաբուխ ենք որոշել այսպես եւ այս ակցիան այսօր դեռևս միայնակ ակցիա է, ես մի հոգով եմ այս ակցիան իրականացնում, անշուշտ տարածքում կան կամքականներ, բայց դա ես ակցիան միայնակ եմ իրականացնում պահանջը, պահանջը գերիների վերադարձի հետ կապված է, այսպես այս հույս ունեմ որ իրավապահ մարմինները հերթական անգամ չեն դիմի սադրանքների, հերթական անգամ չեն դիմի սադրանքների եւ չեն փորձի ինձ եւ իմ զինագիծ ընկերների այս տարածքից հեռացնել, հերթական անգամ սադրից չեն ուղարկի, չեն փորձի մեզ զարգելու մեր համանդրական իրավունքը իրացնելու հնարավորությունից։ Ամեն դեպքում մեր պայքարը շարունակվում է եւ շարունակվելու է։ Այս կանը սիրելի հայրենակիցներ, ես այստեղ եմ լինելու մեջ-մեջ, ես անպայման ուղիղ եթերով կտեղեկացնեմ ձեզ, անպայման դուք տարածեք սա, դուք իմացեք, որ մեր պայքարը շարունակվում է եւ մենք միասին, բոլորս միասին պարտադրելու ենք այս իշխանություններին, որպիսի իրենք սկսեն զբաղվել մեր գերիների ճակատագրով, մեր գերիների տուն վերադարձնելու, հայրենիք վերադարձնելու խնդրով, առավելևս որ դրա լեգիտիմ իրավունքը միայն նրանք ունեն։ Այնա մեր ոստիկանները փորձում են ուրեմն ստուգել իմ զինագի ճանգերոջ պահուսակը, այդտեղ Անձրևանոց հա, որ Անձրևի դեպքում ես հատնեմ Անձրևանոցան, չէ մենք միայն խաղաղ օրենքի շրջանակներում ակցիա ենք իրականացնելու, խաղաղ ոչ բռնի, ես կանա սիրելի հայրենակիցներ, մենք էստեղ ենք, ուղագի մատորը մի քիչ ցածր է ստացվել, բայց կապ չունի, եղավ, շնորհակալություն։